Ողջույն բոլորին, կարո տած, այսպես շատ երկար բացակայությունից հետո, որովհետև վստահ եմ, որ մենք, ճիշտ է, ես երկար եմ բացակայել YouTube-ից, բայց ոչ այսքան ժամանակով, այսքան երկար ժամանակով, ու ամեն ինչ ունի իր բացատրությունը, ես այսօր եկել եմ, որպեսզի ձեզ ասեմ, թե ինչի համար է այսպես ստացվել, ու ինչպես բոլորի մոտ, երբ որ քո YouTube-յան ալիքը գնալով այսպես մեծանում է, հա, զարգանում է ալիքդ, այնքան ավելի շատ խնդիրներ ես ունենում, ու հենց ինձ մոտ էլ այդ պատճառներից մեկն է, որ այսօր ձեզ պատմելու եմ։ Նախ մի փոքր պատմեմ մեզանից, որովհետև ինձ բոլորդ գրում եք, թե անձնական նամակներով արդեն մի քանի նամակներ ստացել եմ իմ YouTube-յան հին վլոգների, մեկնաբանությունների բաժնում, թե երբ է լինելու նոր վլոգները, որ դուք կարոտել եք, որ ուզում եք պստոներին տեսնել։ Ուրեմն ասեմ, որ հուսամ, որ շուտով կլինեն իմ վլոգները, որովհետև ես էլ արդեն այսպես ձեզ համար ոգևորված պատրաստել եմ շատ գեղեցիկ վլոգներ, իսկ մենք մեզանից մի քիչ պատմեմ, շատ լավ ենք, Լինաս արդեն մեծացել է, 2 ամսական է, Լեոս այսպես իր ամեն ինչ իր բնականոն հունով գնում է, իր պարտեզում է հիմա, ինչպես միշտ մենք էլ դրսերը մեր հանդիպումներին այսպես, ու ես ինչպես միշտ մեքենայի միջից ամենահարմար ժամանակը, որ գտնում եմ, որ ձեզ հետ խոսեմ, կիսվեմ նորություններով, ահա այստեղ է, ու հիմա ձեզ պետք է ասեմ մի շատ կարևոր բան, չգիտեմ երբ կտեղադրեմ իմ հաջորդ վլոգները, հա, բայց ուզում եմ, որ այսպես շատ ակտիվ լինեք, դա հենց իմ ալիքի, հա, այսպես ալիքը սպահելու համար է, կխնդրեմ, որ չգիտեմ, ամեն մեկը այսպես, չգիտեմ, ակտիվ լինեք, թե մեկնաբանություններում, թե լայքերի, չգիտեմ, ձևով, թե չգիտեմ, կկիսվեք ձեր ընկերների հետ, բայց ինձ պետք է հիմա էլ ավելի այսպես ձեր օգնությունը, քանի որ իմ ալիքը ոչ այսպես կանոնավոր կերպով օգտագործելու պատճառով, ահագին իմ այսպես ալիքս նվազել է ամեն ինչը, թե դիտումները, մի խոսքով, այսինքն իմ ալիքը, այսպես ասած, հիմա չի օգտագործվում, ու դրա համար կխնդրեմ, որ ակտիվ լինեք, երբ որ ես կտեղադրեմ մեր վլոգները, քանի որ իմ վլոգները դեռ վլոգներ կան, որ հենց հիվանդանոցում է, հիվանդանոցի հետ է կապված, այսինքն դուք դեռ տեսնելու եք սկզբնական շրջանում հին վլոգներ, իսկ հետո արդեն նոր վլոգներ, թե ամանորի հետ կապված եւ թե արդեն մեր այսպես առօրյայի կենցաղի հետ կապված։ Հուսամ, որ ձեզ դուր կգա այդ ամեն ինչը, հուսամ, որ դուք էլ անհամբեր այսպես սպասում եք, ես շատ շնորհակալ եմ բոլորիդ, այսպես ես իմ հին վլոգներից, այսինքն որ նկարել եմ, բայց դեռ չեմ տեղադրել, վլոգներից մեջ արդեն ձեզ շնորհակալություն հայտնել եմ, բայց քանի որ հիմա նկարում եմ, հենց այս պահին եմ ուզում ասել, այդքան բազմազան, չգիտեմ, մեկնաբանությունների, ջերմ խոսքերի համար շատ շնորհակալ եմ, որովհետև այնքան շատ մարդիկ կային, որոնց ես չեմ ճանաչում, այսինքն նրանք, ովքեր որ ինձ մշտապես հետևում են, այդ մարդկանցից բացի կան նաև շատ նոր մարդիկ, որոնց համար ես, չգիտեմ, շատ շնորհակալ եմ, չգիտեմ, եթե կլինեն նոր բաներ ավելացնելու, կարծում եմ կավելացնեմ, իսկ եթե ոչ, ես այսքանն էի ուզում ձեզ ասել, որ ամեն ինչ կախված է իմ ալիքից, որ ես հիմա բացակայել եմ, ալիքս էսպես, ոնց ասեմ, կախված վիճակում է մնացել, հա, ու հուսամ, որ շուտով այն կկարգավորվի, ու մենք նորից կանցնենք մեր բնականոն հունին, Լեոն Լինան, հարցերի մեջ կային նաև, չնայած որ էլի պատասխանել եմ, Լեոն Լինան իրար հետ շատ լավ են, իդեպ ես անգամ, չգիտեմ, երևի չեմ էլ ասել վլոգի ընթացքում, չգիտեմ, ասել եմ, թե չէ, արդեն չեմ էլ հիշում, իմ աղջկանը որոշվեց Լինա, թե ինչպես որոշվեց, եվ այլն, դեռ մենք կխոսենք այդ մասին էլ,
Այս քանը սիրելիներ, մեկ անգամ եւս ակտիվ լինեք, այնպես որ երբ որ ես կտեղադրեմ իմ վլոգները, այսպես մի հատ լավ բում ենք անում, որպեսզի Ալիքս նորից թարմացվի ու Աննան նորից վերադառնա ձեզ մոտ։